ոնց որ թե այդ կարծիքը նույնիսկ այս կառուցակարգի դեպքում, թե հետախուզական ծառայությունը այնուամենայնիվ պետք է լինի առանձին, այդ կարծիքը դեռ շարունակում է գոյություն ունենալ, որովհետև գործառույթային իրոք որոշակի տարբերություններ կան, բայց հիմա այս պայմաններում մենք այդ հարցին նորից կվերադառնանք հասկանալու համար, թե մենք գնում ենք այդ ճանապարհով, թե չենք գնում։ Համենայն դեպս սենց քայլ-քայլ որոշումներ կայացնելով կարծում եմ գնում, խնդրեմ։ Հետախուզությունը մեծ երկրների պրերոգատիվան է, մենք այդ կան ֆինանսական միջոցներ չենք կարողանում։ Բայց չեք լսել, որ ես ասել եմ, որ մենք արդեն մեծ երկիր ենք։ Շատ բարդ բան է, գործ ունեք։ Այսօր դրա առաջ չի։